Շատ լավ, բայց էլի ուզում եմ ուղերձ հղել մեր բոլոր քաղաքացիներին, բոլոր գյուղերի եւ քաղաքների պրոբլեմները, այդ թվում ջրային ոլորտի, կլուծվեն, կառավարությունը եւ ես դրա դիմաց մի պայման ունեմ, ոչ մեկ որևէ գնում անելիս դուրս չի գալի առանց հսկիչ դրամարկղային կտրոնի։ Սա էլի եմ ասում, սա շատ կարևոր արձանագրում է, եւ մենք անընդհատ պետք է սրա մասին խոսենք։ Մարդիկ պատճառահետևանքային կապը պետք է հասկանան։ Եւ էսա նաև, որ այդ ընդհանուր առմամբ բանի այդ բարերարությունա կախյալ տրամաբանությունից մենք կարող ենք դուրս գալ։ Հասկանում եք, մարդը երբ որ ՀԴՄ կտրոն է վերցնում, ինքը բարերարության կարիք չունի, իր համայնքը բարերարության կարիք չունի։ Այդ նշանակում է պետական բյուջեում բավարար միջոցներ են գեներացվում, որ այդ խնդիրները լուծենք։ Ես առաջի անգամ նախորդ օր նման համարձակություն եմ վերցրել ինձ վրա եւ ավտոմեքենայից փոքր տեսանյութ եմ նկարագրել, արձանագրելով, որ այսօր Հայաստանի Հանրապետություն բառից բուն իմաստով ծաղկում է։ Այդ որ ծառը ծաղկում է, այդ չի նշանակում, որ իր վրա չորացած չոր ճյուղ չկա։ Բայց այսօր Հայաստանի Հանրապետությունը ծաղկում է, հարգելի գործընկերներ, դա չի նշանակում, որ մեր ծառի վրա չոր ճյուղ չկա եւ տեղ չկա, որտեղ մենք պետք է աշխատենք։ Ընդհակառակ, այս արդյունքները մեզ ոգևորում է, որ այս համակարգը ստվերի կրճատում, հարկային եկամուտների ավելացում, ծախսերի որակի բարձրացում, որովհետև եկեք ընդունենք, մենք 8 տարի առաջ կամ 10 տարի առաջ կամ նույնիսկ 3 տարի առաջ մենք ամեն օրվա հետ տեսնում ենք, որ մեր ծախսերի որակը մեծանում է։ Իհարկե, էլի դրա համար է, ես չեմ էլ թաքցրել, մենք դրա համար ենք գնում եւ նայում ամեն ինչ կա, ձեռ ենք տալիս, քաշում ենք, բացում ենք, փակում ենք, հրում ենք, որպեսզի համոզվենք, որ մեծ լարվածություն է, դա միլիարդներ են գնում այնտեղ, պետք է համոզվենք, որ ճիշտ է այդ ամեն ինչը բան արվում, օգտագործվում։ Եւ ամենակարևորը, այս համակարգը էֆեկտ է տալիս եւ քաղաքացիները իրանց պետք է ներգրավված զգան։ Իրանք պիտի տեսնեն, որ իրանք ինչ որ մի բարերար չի եկել։ Մենք տեսել ենք այդ բարերարների բան կառուցած մանկապարտեզ դպրոցներն էլ ենք տեսել։ Կներեք, բայց այսօր մեր ստանդարտով, տենց բարերարական օբյեկտ չկա, որ մենք ընդունեինք։ Մենք չենք ընդունի այդ օբյեկտները ուղղակի։ Կասենք, սրանք որակին չեն համապատասխանում։ Ուղղակի չենք ընդունում։ Գնացեք, էլա 30, 40, 50% ավել ծախս պետք է անեք, նախագիծը պետք է լավարկեք, որ սա մեզ համար ընդունելի լինի։ Եվ սրանում չափազանցություն չկա։ Մեզ այլևս դրանով չեն զարմացնի։ Ընդհակառակ, մենք կարող ենք զարմացնել մեր կառուցած դպրոցներով, մենք կառուցած մանկապարտեզներով, մեր կառուցած ճանապարհներով եւ այլն եւ այդպես շարունակ։ Հետեւաբար մենք պետականակենտրոն տրամաբանությունը, որ մենք աշխատում ենք, արդյունք ենք ձևավորում, հարկերի եւ բանի ՀԴՄ-ների ձևով մեր մասնաբաժինը դնում ենք մեր պետության զարգացման գործում եւ մեր պետությունը զարգանում է։ Այնպես որ խնդրում եմ բոլորիս այս տրամաբանությանը ուշադրություն դարձնել։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։